Սիրելի հայրենակիցներ, ես կրկին ուղիղ եթերում եմ, ուզում եմ ընթացքի մասին ձեզ տեղյակ պահել։ Իմացա, նոր շտապ օգնության ավտոմեքենան ժամանեց եւ իմացա, որ շտապ օգնության մեքենան ժամանել է Շախոյան Արտուրի վնասվածքների հետ կապված։ Ներսում արդեն փաստաբանները Արտուր Չախոյանի հետ են, հնարավորություն եմ ունեցել Արտուրի հետ էլ խոսել, նրա դուխը մարտական է, ասում է, այս արատավոր երևույթը, այս շմայսիկների վերաբերմունքն ու երևույթը պիտի արմատախիլ լինի Հայաստանում եւ ասում էր, իմ դուխը մարտական է, չեմ նահանջելու կոռուպցիայի դեմ պայքարում։ Կոռուպցիայի դեմ պայքարը մինչեւ վերջ տանելու եմ։ Եւ նա նույնպես պնդեց, որ սա իր դեմ չէր, այ թալանի, կոռուպցիայի պաշտպանության դեմ էր կապված։ Դուք մարդու իրավունքների պաշտպանությունից եք։ Բարև ձեզ։ Դուք մարդու իրավունքների պաշտպանության։ Ինչու եք հրաժարվում խոսել։ Ես էլ քաղաքացի եմ, ավագանի եմ, նաև իմ հետ կապված խնդիր է։ Դուք ինչու եք խուսափում կանգնել խոսել։ Ազատազրկված անձի հետ հանդիպումն ա բերվել, ստացվում է, այս իր ազատությունը սահմանափակված է։ Խոսենք, հասկանանք ինչ իրավական հիմքով։ Գիտեք, ես նաև կցանկանամ, որպեսզի մարդու իրավունքների պաշտպանության գրասենյակը իր դեմքը վերականգնի եւ մարդիկ ընդունեն որպես դա մարդու իրավունքների պաշտպանություն, այլ ոչ թե կցորդ իշխանությանը։ Տեսեք, այստեղ ժամանեցին նաև մարդու իրավունքների չպաշտպանները, ես նրանց հետ էլ փորձեցի խոսել, բայց եկել են, նույնիսկ խնդրի մասին չեն ուզում խոսել եւ իրենք փախնում են, էլի։ Ավտոյի մեջ զոնտիկ կա, որ խնդրեմ հետևից կբերեք։ Ես շարունակել եմ ուղիղ եթերում մնալ, ձեզ տեղյակ պահել, նորից կրկնեմ, շտապ օգնության մեքենան եկել է Արտուրի համար, վնասվածքներ կան, դե բոլորն է տեսել են այդ վնասվածքները, նորից եթերում կլինեմ ու նորից կրկնեմ։ Այս ամենը կոռուպցիայի, թալանի համար են իրանք անում։ Իրենք ի պաշտպանություն դրա են անում։ Ես ամենայն պատասխանատվությամբ անում եմ, որ ասում եմ, որովհետև այս ամբողջ պրոցեսը սկսեց մեր դեմ արշավը, երբ որ մենք խոսեցինք, որ Լիլիան Արմ ընկերությանը, ՔՊԱ-ական ընկերությանը նմանատիպ գումարներ տալը հանցագործություն է։ Ժողովուրդ, լավ, այսքան փորձանքից հետո ո՞նց եք տալիս։ Այսինքն ես կարող եմ հասկանալ, որ դուք իրանց հետ փա եք։ Եվ իրենք, նորից եմ կրկնում, այստեղ Հանրապետություն կուսակցությունը չի, իրենց ուղղորդում է ՔՊ-ն, բոլորը միասին։ Նաև մեր հասարակությունը պետք է տեսնի եւ գիտակցի, որ Հանրապետություն կուսակցությունը այսօր ցույց է տալիս իր դեմքը։ Եվրոպա ձգտող գնացողները տեսնում ենք իրենց բորենիների նման, իրենք բորենի նման մարդուն ծեծել։ Այսինքն ոնց կարելի է օրինակի համար հարձակվել մի խմբակով մի տղայի վրա։ Ես նորից կապի մեջ կլինեմ, շտապ օգնությունը դուրս գալուց հետո կհարցնեմ Արտուրի որպեսությունը ու նորից կապի մեջ կլինեմ։ Շնորհակալություն, նաև շնորհակալ եմ լրագրողներին, ովքեր լուսաբանում են եւ նույնիսկ այստեղ են իրենք եկել։ Շնորհակալ։